COVID-19 վարակվածների ավելի քան 80%-ն ունի D վիտամինի պակաս։ Իսպանացի գիտնականները պարզել են, որ մարդկանց մեծ մասը, հատկապես տարեցները, ունեն վիտամինային անբավարարություն։ Արտասահմանցի գործընկերների հետ համակարծիք է բնական գիտությունների Եվրոպական ակադեմիայի պատվավոր դոկտոր Երվան Մանուկյանը։ Չնայած որ եւ Հայաստանը եւ առավել եւս Իսպանիան համարվում են արևի երկիր, առավել Իսպանիան նույնիսկ արևադարձային, այո, այսօր վիտամին D դեֆիցիտը մատարած բնույթ է կրում։ Վիտամին D դեֆիցիտը ակնհայտորեն առադարձում է մարդու առողջության որակի, այդպես իմունիտետի վրա եւ կարող է նպաստավոր պայմաններ ստեղծել վարակագրության եւ վարակի ներթափանցման համար։ Վարակաբանն ընդգծում է համավարակի դեմ պայքարում վիտամինները կարևոր են։ Վիտամին D-ն, C-ն, E-ն ու ցինկը ամրապնդում են իմունիտետը, բայց չեն բացառում վարակը։ Վիտամինները կարելի է օգտագործել նաև առանց բժշկի նշանակման, բայց հակաբիոտիկներ եւ արյունը ջրիկացնող դեղեր ընդունել առանց մասնագետի հետ խորհրդակցելու չի կարելի։ Դրանք անտիկոագուլյանտներն են եւ հակաագրեգատները, որ այսօր համատարած բնույթ են կրում, այդ դա ես անթույլատրելի եմ համարում։ Ինչու, որովհետև բազմաթիվ մարդկանց օրգանիզմում կան քրոնիկ ալնահոսող օճախներ, որոնք կարող են պրովոկացիա անել, սադրել ալնահոսություն իրենից բխող բազմաթիվ ծանր հետևանքների։ Վարակաբանի խոսքով ջերմող պացիենտների 90%-ը վարակված է COVID-19-ով։ Հիվանդների մեծ մասը բուժվում է տանը։ Մանուկյանը հիշեցնում է, վարակակիրները պարտադիր պետք է լինեն բժշկի հսկողության տակ, քանի որ հիվանդության ընթացքը անկանխատեսելի է։ Առաջին իսկ ջերմելու դեպքում վազում են կապե անելու։ Դա անթույլատրելի սխալ է, ինչու, որովհետև նախ այդ հիվանդի մոտ լինում է մաքուր, որովհետև առաջի 1-2 օրվա ընթացքում բորբոքային պրոցես չկա, դա հանգստացնում է հիվանդին, 5-6 օր հետո զարգանում են բարդություններ, որը որ մենք կարող ենք վրիպել, հետազոտությունները պետք է անել առնվազն 4 օր եւ ավելի ջերմելու դեպքում։ Առողջապահության նախարարության տվյալով այս պահին փաստացի բուժվում է 35,000-ից ավելի մարդ։ Միայն մեկ օրում հաստատվել է վարակի 1328 նոր դեպք, մահացել է 22 մարդ։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։